28-ի առաջին օրերն է, այդ բանի նկատի ունեմ, ապրիլից հետո, մայիսյան, երևի մայիսն էր, եթե չեմ սխալվում, այսինքն այն պիկն է էլի, որ հատուկենտ մարդիկ են բարձրաձայնում վերաբերմունք իրանց սրանց վերաբերյալ ու ինչ որ գործով Մոսկվա է գնացել։ Գնացել էի Մոսկվա եւ տղերքից, ում Facebook-ով մենա գիտեի, Արսենը, ինձ գրում է, ասում է, տեսնում է, թե չեկին եմ ինչ որ տեղ լինում գուցե կամ գրում եմ, որ Մոսկվա եմ գնալու եւ ասում է Վազգեն ջան, նենց կուզեմ հետդ հանդիպեմ, կարանք Մոսկվամ հանդիպենք։ Ես էլ դե հիմա ավելի հաճախ է մեր հետ սենց բաներ լինում, քանի որ շատ մեծ լսարան է արդեն, հա, ճանչելությունը անհամեմատ է 18 թվականի հետ, անգամները 18-ին ես ուղղակի Facebook-ում որոշակի լսարան ունեցող մարդ էի, առանձնանում էի նրանով, որ բարձրաձայնում էի բավականին կոշտ լեքսիկոնով վերաբերմունքս Նիկոլի նկատմամբ։ Դրա համար իմ համար դա նոր մի բան էր, որ տենց հրավեր եմ ստանում եւ գնում եմ, հանդիպում եմ Արսենի հետ, իր եղբոր հետ, իրենց ընկերների ու գիտես ինչա, սենց նստում ենք իրար հետ, ոնց որ զոմբի ապոկալիպսիսի ժամանակ մնացել են միակ չկծված